Երևանի քաղաքապետարանը հերթական անգամ մերժել է Սարի թաղի 18-րդ փողոցի թիվ 42 տան անդամների բնակարանով ապահովելու դիմումը։ Սողանքի գոտում գտնվող 4 կարգի վթարային տանը ապրողներին քաղաքապետարանը հորդորել է սպասել, մինչև իրենք բնակարանային ֆոնդ ունենան։ Քաղաքապետարանի աշխատակիցը եկավ, զարմացավ, ասում է՝ դուք ո՞նց եք այստեղ ապրում։ Ու բազմաթիվ անգամ արտակարգ իրավիճակներից եկել են, նայել են տունը։ Իրանք էլ, չգիտեմ, բոլորը, ովքեր որ գալիս են, զարմանում են մեր տան այս վիճակի համար։ Կես դարվա պատմություն ունեցող այս տանը ապրելը վերջին տարիներին դարձել է ավելի վտանգավոր։ Ամեն օր տան պատերի ճեղքերն ավելանում են։ Բնակիչները սեփական մաշկի վրա են զգում եղանակների փոփոխության հետևանքները։ Տունը գիշերը զգում ես, որ ճռճռում է։ Հա, մեքենա որ անցնում է, տունը դղրդում է։ Սովորական այս հասարակ լվացքի մեքենան որ աշխատում է, ինքը էլի չգիտեմ, տունը մի տեսակ ոնց որ շարժ ունենա։ Հիմա վախենում ենք նրանից, որ հեսա կսկսվի աշնանային անձրևները, ով չգիտեմ, թե էլ ինչ կլինի։ Տանտիրուհի Անի Հայրապետյանը վախենում է խոհանոցում երկար մնալ, քանի որ ամեն վայրկյան առաստաղը կարող է փլուզվել։ Արևունի շրջանի գլխավոր ինժեները եկավ, ես ցույց տվեցի այս հատվածը, ասաց ինչ կլինի, եկեք նայեք։ Ինձ ասաց, այս հատվածում քիչ եղեք։ Բնակիչները պատրաստ են սպասել, մինչև քաղաքապետարանը իրենց նոր բնակարան հատկացնի։ Միայն թե խնդրում են մինչև այդ ժամանակավոր կացարան հատկացնել, քանի որ այս տանը ապրելը նշանակում է վտանգել կյանքը։ Այդտեղ ամեն վարկյան սպասում ես, որ մի վատ բան կլինի, որ տունը կարողա փուլ գա։